Արցախի հանրային հեռուստատեսության եթերում ազատ անկյուն հաղորդաշարն է սկսում իր աշխատանքը։ Մարի երեկոմ։ Սկսած 2012 թվականի սեպտեմբերի 7-ից Արցախում գործում է Առաջ Արցախ երիտասարդական հասարակական կազմակերպությունը։ Ինչպիսի քաղաքականություն է որդեգրել իր համար նորաստեղծ կազմակերպությունը, ինչ ծրագրեր է իրականացրել այս ժամանակահատվածում և որպեսզի Առաջ Արցախի գործունեության առանձնահատկությունները մեզ համար լինեն առավել հստակ, այսօր մեր տաղավար ենք հրավիրել Առաջ Արցախ երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Արթուր Հայրապետյանին և նույն կազմակերպության փոխնախագահ Արսեն Օհանջանյանին։ Սիրով ողջունում եմ ձեզ, հարգելի հյուրեր։ Ողջույն ձեզ։ Ուրախ ենք ձեզ տեսնել մեր տաղավարում։ Նմանապես։ Եվ ձեր կազմակերպությունը շուտով 1 տարեկան է դառնում, այս առիթով իհարկե շնորհավորում ենք ձեզ։ Եվ մինչ մեր հարցազրույցին դառնալը, ես առաջարկում եմ դիտել փոքրիկ տեսանյութ ձեր կազմակերպության անցած ուղու վերաբերյալ։ Խնդրեմ, տեսանյութ մեր եթերում։ Առաջ Արցախ երիտասարդական հասարակական կազմակերպությունն Արցախի հասարակական կազմակերպությունների շարքում ամենաերիտասարդներից է։ Իր առաջին, բայց արդեն կոնկրետ քայլերն է ձեռնարկում դաշտում կայանալու համար։ Հաջողված ծրագրերն էլ քիչ չեն, ինչի մասին վկայում են ներկայացվող այս կադրերը, որոնք նկարահանվել են տարբեր միջոցառումների ժամանակ։ Սկիզբը, ինչպես տեսնում եք, խոստումնալից է, միայն թե նույն ոգով է շարունակեն։ Շատ կարևոր է, որպեսզի այդ նույն ոգին, այդ նույն երանդը չթուլացվի։ Շատ կարևոր է, որպեսզի այդ միասնությունը պահպանվի, եւ Առաջ Արցախ ԵՀԿ-ի հաջողության գրավականը հենց հանդիսանում է այդ միասնությունը։ Ես հանդիսանալով այդ կազմակերպության անդամ, ի սկզբանե հենց որ մուտք եմ գործել այդ կազմակերպություն, նկատել եմ, որ այստեղ գործում է միասնության այդ սկզբունքը, այսինքն մեկս մյուսին աջակցելով, մեկս մյուսին օգնելով հասնում եք այնպիսի նպատակների, որ երևի թե առանձին-առանձին դա շատ դժվար կներ իրագործել։ Լսելով նրանց ծրագրերի, նույնիսկ նրանց նշանաբանը ինձ շատ գրավեց Աստված եւ հայրենիք, նժդի այդ խոսքերը ինձ իրոք գրավեցին։ Կազմակերպության հիմնական նպատակը դարձավ հայրենասիրություն սերմանել մեր աճող եւ մեր տարիքի երիտասարդության մեջ։ Ես հասկացա, որ կարող եմ իմ փոքրիկ օգուտը դնել այդ կազմակերպության մեջ, որպեսզի մեր երիտասարդությունը իրոք զգա իր հայրենիքը, կարողանանք ինչ-որ մի բանով օգնել մեր հայրենիքին, այսինքն արդարացնենք մեր Առաջ Արցախ կազմակերպության անվանումը։ Արցախի հասարակական կազմակերպությունների սեկտորի ծրագրային նպատակների ուսումնասիրությունները ցույց են տալիս, որ այստեղ գործող երիտասարդական կառույցների գերակշռող մասը գործունեության նպատակ է հռչակել երիտասարդության ռազմահերնասիրական դաստիարակության, մշակութային ժառանգության պահպանման, ազգային արժեքների վերհանման և մի շարք այլ գործոնների պահպանումը։ Նորաստեղծ կազմակերպությունն արդեն ապացուցել է, որ ավելին կարող է անել։ Կոնկրետ Առաջ Արցախ երիտասարդական հասարակական կազմակերպության նպատակները ոչ թե մեկն էին, այն բազմազան, եւ մեր գործնական ոլորտը չի շրջանափակվում։ Այսինքն, եթե կա կազմակերպություն գործող Արցախում, որը որ ասենք զուտ բնապահպանության խնդիրներին է անդրադառնում եւ բնապահպանական ինչ-որ միջոցառումներ է կազմակերպում, ապա Առաջ Արցախը կազմակերպում է եւ բնապահպանական ինչ-որ այդպիսի միջոցառումներ, եւ ռազմահայրենասիրական, եւ մշակութային երիտասարդական ինչ-որ հարցեր, ինչ-որ միջոցառումներ, ինչպես նաև բարեգործական ինչ-որ ծրագրեր ենք իրագործում, այսինքն ոլորտը սահմանափակ չէ, եւ երևի թե սա է այն յուրահատկությունը, որ բնորոշ է մեր կազմակերպությանը, որ պետք է սահմանափակվեն ինչ-որ գործնեության կոնկրետ շրջանակներով, այլ կազմակերպել այնպիսի ծրագրեր, որոնք որ ոչ թե յուրահատուկ կլինեին, այլ որոնք արդյունավետ կլինեին։ Մեր հիմնական ուժը մեր միասնությունն է, եւ եթե ինչ-որ մի կազմակերպությունում թե ինչ-որ ընկերական շրջապատում չկա, այդ կազմակերպվածությունը չկա իրար մեջ իրար հասկանալու ունակությունը, ապա այդ ընկերությունը, այդ կազմակերպությունը երկար ձգել չի կարող։ Այսպիսով զրուցելով նորաստեղծ կազմակերպության անդամների հետ, նրանց կողմից ներկայացրած դրական ցուցանիշների հանրագումարից ելնելով, փաստում ենք, որ Արցախի ապագայի վերաբերյալ երիտասարդության մեջ գերակշռում են լավատեսական տրամադրություններ։ Առաջ Արցախը պատրաստակամ է ամեն գնով առաջ գնալ ի նպաստ Արցախի ու արցախցիների։ Բարեկամներ, հիշեցնեմ, որ ազատ անկյուն հաղորդաշարի տաղավարում այսօր հյուրընկալել ենք Առաջ Արցախ երիտասարդական հասարակական կազմակերպության նախագահ Արթուր Հայրապետյանին և նույն կազմակերպության փոխնախագահ Արսեն Օհանջանյանին։ Իհարկե, հարգելի հյուրեր, շատ լավ, որ աստիճանաբար ձևավորվում է
մեր ակտիվ երիտասարդության դաշտը զգալի հատված արդեն ներգրաված է ձեր կողմից իրականացվող ծրագրերին, ինչը հնարավորություն է տալիս ինքնադրսևորվել, մասնակիցը դառնալ տարբեր ծրագրերի։ Սա ողջունելի է։ Նախ ուզում եմ ձեզանից պարզել, կպատմեք մի փոքր ձեր կազմակերպության մասին, ինչպես է հիմնադրվել կազմակերպությունը, ում գաղափարն էր, որն էր դրա նպատակը։ Երիտասարդական հասարակական կազմակերպություն հիմնադրելու գաղափարը իմ մոտ դեռ ծագել էր, երբ ժամկետային ինձ առավել էի, ու զորացրվելուց հետո անմիջապես շփվելով մեր երիտասարդների հետ, ցավով եմ նշում, բայց նկատեցի, որ հայրենասիրական ոգին այնքան էլ բարձր չի, ինչքանով որ պատկերացրել եմ, այդ իսկ պարզ պատճառով փորձել եմ փոքր քայլերով ստեղծել հասարակական կազմակերպություն, և մեր առաջին խնդիրը, կազմակերպության առաջին խնդիրը պետք էր լիներ երիտասարդների մեջ հայրենասիրություն սերմանելը և նպաստել մեր երիտասարդների այդ ռազմահինասիրական բարձր ոգուն։ Իհարկե դա մենակ մի հոգու աշխատանք չի, ընկերներով հավաքվել ենք, ինչպես ասում են, խելք խելքի տվել, ին երկար ժամանակ քաշքշուկների մեջ եւ այլն եւ այլն, եւ փառք Աստծո սեպտեմբերի 7-ին արդեն պետական ռեգիստրի կողմից հաստատվեցինք եւ առաջ Արցախի ԵԿ-ի ծնունդը ընկեցինք հենց սեպտեմբերի 7-ին 2012 թվականին։ Կազմակերպության առաջին խնդիրը քիչ առաջ նշեցի, երիտասարդների մեջ հայրենասիրական ոգու բարձրացումն է։ Երկրորդ խնդիրը մեր կայանում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության բնապահպանության զարգացմանը, որը փորձում ենք մեր հասարակական գործերով անել և նպաստենք մեր էկոլոգիայի պահպանմանը։ Եվ երրորդն էլ փորձում ենք երիտասարդների մեջ սերմանել հայկական ավանդական ճիշտ գաղափարախոսության ընկալումը։ Կազմակերպությունը, այո, ստեղծվեց 2012 թվականի սեպտեմբերի 7-ին և արդեն օրեր հետո դուք ճանապարհվեցիք Շահումյանի շրջան, եղաք դատիվանքում, այնտեղ կազմակերպեցիք մի շարք ծրագրեր, իրականացրեցիք։ Այ կպատմեք ձեր առաջին ծրագրի մասին, քանի որ միշտ էլ առաջինը տպավորիչ է լինում և երբեք չի մոռացվում։ Մեծ սիրով կպատմեմ, որովհետև այդ միջոցառումը, որը իրականացրել ենք առաջինը մեր կազմակերպության շրջանակներում, դա ասես թե մեր երազանքներ ու առաջին քայլը արդեն կատարել ենք, դա համար ամեն անգամ այդ միջոցառման մասին խոսելուց մեծ ոգևորությամբ սմալացվում ենք դրական լիցքերը։ Ինչու ընտրեցիք հենց Շահումյանի շրջանը։ Մինչև կազմակերպությունը ստեղծելը, որ արդեն գաղափարները մշակել ենք, ինչ պիտի անենք, ինչով պիտի զբաղվենք եւ այլն եւ այլն, արդեն իսկ մտածել ենք, թե առաջին միջոցառումը ինչպիսին պիտի լինի, ինչպիսի բնույթ կրի եւ որտեղ ինչպես պիտի անցկացվի։ Հենց առաջին օրվանից, որ արդեն հայտարարվել ենք, որ մենք արդեն կազմավորված ենք, միանգամից ահագին երիտասարդներ համալրվեցին մեր շարքերը, ու մենք փորձեցինք առաջին միջոցառումը եւ հայրենասիրական եւ բնապահպանական երկու միջոցառումները համախմբենք եւ իրականացնենք, եւ փառք Աստծո այդպես էլ իրականացավ։ Մենք մեկնեցինք դա դիվանք եւ այնտեղ կազմակերպեցինք մեր հայկական շուրջ բարը, որտեղ եւ մեր երիտասարդների ոգին բարձրացավ, իհարկե զորնադուհով, եւ այնտեղից միանգամից տեղափոխվեցինք Տակջուր կոչվող տեղանքը, ելի ցավով եմ նշում, կարծում եմ բոլորն են քաչ գիտակցում են, ովքեր այնտեղ եղել են, որ այնտեղի այդ էկոլոգիան շատ ցածր մակարդակի վրա էր ու ահագին աղբեր թափթփած շրջակա միջավայրում։ Մենք գնացինք բոլոր այնտեղ, ինչպես միշտ ահագին մարդիկ, եւ բոլորը զարմացան, որ երեք մեծ մարդատար ավտոմեքենաներից 45 երիտասարդ միանգամից մեր շապիկներով առաջ Արցախ։ 45 անդամ ունի կազմակերպությունը։ Հիմա 147, այն ժամանակ 45 էին, առաջիկա օրերին էր։ Միանգամից մեքենաներից իջանք եւ արդեն իսկ պայմանավորված էին, ով ինչ պիտի անեն,
միանգամից իջանք, մի 5 րոպեանոց հրանք, հրանգավորեցի, ով ինչպես, որ թևի վրա պիտի աշխատի, եւ միանգամից անցան գործի ու նշեմ, որ մի մեծ բեռնատար մեքենա աղփանեցինք, ու այնպես էր տրամադրությունը ստեղծվել, որ արդեն այդ մարդիկ, ովքեր մի ժամ առաջ աղբի մեջ բարիս բուն իմաստով աղբի մեջ նստած իրենց ընտանիքներով քեֆ էին անում, ես մի ժամից հետո մի այդ քալից իրենք էլ ոգևորված, արդեն իրենք էլ են սկսել մասնակցել մի այդ մաքրման գործընթացին, եւ իհարկե այդ քալով մեր նպատակը միայն նա չէ, որ գնանք մաքրենք եւ գանք, իհարկե ես քաջ գիտակցում եի, որ դրանից հետո իհարկե հակրկին էլի ախտատելու են, բայց մեր նպատակներից մեկն էլ հենց դա է, որ այդ երիտասարդը, որը որ մաքրել էր, մյուս օրը հաստատ ինքը աղջիկ կցի։ Հենց այդ հոգեբանությամբ ենք աշխատել։ Այ մենք գիտենք, Արթուր, որ այդ ծրագրերից բացի դուք նաև բարեգործական ծրագրեր եք իրականացնում, այն վերջերս մի շարք համերգներով եք հանդես եկել շրջենտրոներում, նաև մշակույթի եւ երիտասարդության պալատում։ Սա նույնպես մտնում է ձեր կազմակերպության այս։ Իհարկե, նշեմ, որ բարեգործական ծրագրերի գաղափարը Արսենինն էր։ Արսենը մասնագիտությամբ երաժիշտ է, գիտենք նաև, որ նվակում է նաև թար։ Քո մասնագիտությունը նպաստեց, որպեսզի դու նման ծրագրով հանդես գաս։ Քանի որ մենք երիտասարդական հասարակական կազմակերպություն ենք, բոլոր երիտասարդներով մենք միշտ միասնական ենք։ Առաջի անգամ, երբ ես սկսեցի բարեգործությունով զբաղվել, ես սկսեցի Վովա Դոլոխայանի հետ, ինքը Էդվարդ Արզումյանի ֆոնդին նվիրված համերգներով, սկսել ենք ստորագրահավաքներից, տեսանք, որ մեզնից լավ մեզ օգնող չի լինի, սկսեցինք համերգային ծրագիրներ։ Միջև համերգային ծրագիրները սկսելը, միջև Առաջ Արցախ այդպիսի բարեգործական շարք սկսելը շատ դժվար էր մեր համար ուղին, ու այնպեսի բաներ էինք լսում բարեգործության հասցեին, որ մեր բարբարով ասած բարեգործություն անողներ շտացանում ընգր փխլոթուն ենք հաշում է, շատ նուրբ ասաց է, համարյա տարդին հուսահատվել էինք, բայց փառք աստծո հիմա մեր ուժերով արդեն առաջինը կազմակերպել է Մշակույթի և Երիտասարդության պալատում, երկրորդը Ասկերանի շրջանում, երրորդը նորից Մշակույթի և Երիտասարդության պալատում, ու շարունակական է, բացի գալահամերգից, մեծ մասշտաբային գալահամերգից, որտեղից առաջարկել են նույնիսկ Արցախի Ձայն պրոդյուսերական կենտրոնից Լիրա Քոչարյանն է առաջարկել մեզ օգնի, Արցախ Ջազ Բենդն է առաջարկել մեզ օգնի մեծ գալահամերգ, դա երևի թե այդ համերգը, բացի նրանից, որ պիտի լինի բարեգործական, կլինի ամենամասշտաբային համերգներից մեկը, որովհետև այդքանը միասին մեկ բեմում մենք վերջի անգամ երբ ենք տեսել, երևի հրապարակում նոր տարի, չէ, ու ողջունում են, բոլորն էլ ողջունում են, ճիշտ է, շատ ենք չարչարվում, բայց այս չարչարանքը, հավատացեք, այնքան հաճելի է այդ օրը քնելը։ Այ հուսանք, որ այդ բոլոր ծրագրերը շարունակական բնույթ կգրեն, քանի որ մեզանում շատ կան երիտասարդական հասարակական կազմակերպություններ, որոնք նույնպես ստեղծման առաջին տարիներից շատ ակտիվ գործունեություն էին ծավալում մեզանում, իսկ այսօր կարծես նրանց մոտ նվազել է այդ ծրագրերի իրականացումը, գաղափարներն են։ Ինչքան էլ տեղեկացված լինեմ մեր բարեգործական ծրագրերի մասին, ավելի լավ է մեկ անգամ տեսնեն, քան 10 անգամ լսեն։ Հիմա մենք, որ այցելենք շրջկենտրոններ մեր համերգային ծրագրերով, այդ ժամանակ արդեն ավելի պարզ կլինի, ավելի ակնհայտ կլինի մեզ միացողների թիվը, բարեգործության մասնակցողների թիվը, որովհետև անպայման չի ինպես կազմակերպչական գործով զբաղվեն կամ լինեն կազմակերպության անդամ, որ այդ հարցին ինչ-որ թեկուզ նյութական օգուտ տա, թեկուզ այդ տոմսերը գնելով իրենք արդեն մեր հետ են, իրենք արդեն մեզ օգնում են։ Ինչ եք անում ձեր գործունեությունն ավելի զանգվածային դարձնելու համար։ Չենք փորձում անդամների, կազմակերպության անդամների թիվը, քանակը շատացնել։ Գործունեություն զանգվածային դարձնելու համար ինձ թվում է պետք չի
շատ քանակ լինի տվյալ կազմակերպությունում, ուղղակի պետք է այս սկզբունքները, որը իհարկե սա իմ տեսակետն է արտահայտում, այն սկզբունքները, որը որ սկզբից մենք մեր առջև դրել ենք, պիտի պահպանենք ու պետք է հավասարաչափ զարգացածությամբ առաջ անցնենք, այլ ոչ թե օրինակ միամիս 3-4 միջոցառում կազմակերպենք ու երեք ամիս ընդհանրապես ոչինչ բանով չզբաղվենք։ Ինձ թվում է հենց առաջին խնդիրներից մեկը դա է, որ կազմակերպությունները ստեղծվելուց լինում են ակտիվ, հետո ընթացքում, տարիներ հետո պասիվանում են։ Այդ հավասարակշռությունը, այդ բալանսը ինձ թվում է պետք է պահպանվի։ Ավելի լավ ամիսը մի անգամ, երկու անգամ, բայց անընդհատ։ Ամենաճիշտը դա ժամանակն է, որովհետև ժամանակի ընթացքում և թեյություններն ի հայտ գալիս, և առավելություններն ենք նկատում, այնպես որ այդ ամեն ինչը փոփոխության ենթակա է ժամանակի ընթացքում, մենք ինքներս տեսնելով, գնահատելով իրավիճակը, փորձում ենք ավելի ճիշտ մոտեցում ստեղծել։ Յուրաքանչյուր ծրագիր իրականացնելուց առաջ հավաքվում եք, միասին որոշում, այո։ Նշեմ, կազմակերպության կառույցը ունենք ղեկավար մարմիններ, որովհետև հնարավոր չի ինչ-որ միջոցառում կազմակերպելու համար 147 հոգուն հավաքել և քննարկել։ Ունենք կազմակերպությունում խորհուրդ, ունենք բաժիններ և ունենք աշխատակազմ։ Ներողություն ունի գրասենյակ։ Ցավոք սրտի ոչ, գրասենյակ չունենք, մեր կազմակերպության գրասենյակը մեր տունն է, բայց փառք Աստծո, կարևորը որ կարողանում ենք, կարևորը ինչ կարող է գրասենյակը շատ մեծ լինի, բայց անդամներ չլինեն, այդպիսի ակտիվ երիտասարդներ չլինեն, հոգ չի, եղանակները տակացել են, սա բացօթյակ կազմակերպենք, ոնց ստացվում է, որտեղ հնարավոր է այնտեղ էլ մեր հանդիպումները կազմակերպում ենք։ Մի նրբություն նշեմ, մեր կազմակերպության անդամների հիմքում այդ խորհուրդ, աշխատակազմ, բաժիններ, նախագահ, փոխնախագահ, այդ հարաբերությունների հիմքում կա ցենց ընկերությունը, մենք բոլորս ընկերներ ենք, այդ իսկ պատճառով ցանկացած մեր առջև դրված խնդիր կարողանում ենք շատ կարճ ժամանակներում եւ լիարժեք կատարել։ Հետաքրքիր է, հավաքույտներ կազմակերպում եք, որպեսզի կազմակերպության անդամները մտերմանան իրար հետ։ Միանշանակ այո, դրա համար նախատեսված են ծրագրեր, ճամփարներ են կազմակերպում, նշեմ, որ օրեր առաջ մասնակցել ենք Հայաստանի Հանրապետության դիմաց ուժերի կողմից կազմակերպված Դիլիջանում կազմակերպված ճամփարին, հայրենիքի զինվորն եմ այդ ոչով, մեր ակտիվ մասնակցություն ենք ցուցաբերել և անձամբ պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Դավիթ Օնոյանի կողմից շնորհակալագիր ենք ստացել բարձր կազմակերպչական որակները ցուցաբերելու համար։ Բոլոր անդամներն են մասնակցել, չէ՞։ Ոչ, ցավոք սրտի ոչ, հնարավոր չի, սահմանափակ է տեղը, բայց մեր իսկ կողմից կազմակերպված ճամփարներին միանշանակ մասնակցելու են կազմակերպության բոլոր այն անդամները, որոնք ոչ թե ցանկություն են, որտեղ վստահ եմ, որ բոլորը ցանկություն են, այլ նրանք, ովքեր որ հնարավորություն կունենան, այսինքն ժամանակի առումով այստեղ կլինեն, հարմար կլինի եւ այլն եւ այլն։ Իսկ հետաքրքիր է, համագործակցում եք կուսակցությունների, երիտասարդական հասարակական կազմակերպությունների հետ, ինչպեսին է համագործակցությունը։ Երիտասարդական հասարակական կազմակերպությունների եւ ոչ թե միայն երիտասարդական, այլ ընդհանրապես հասարակական կազմակերպությունների հետ միանշանակ համագործակցում ենք, որովհետեւ նույն երիտասարդներն ենք, նույն ազգի երիտասարդներն ենք, իհարկե նամանավանդ կան կազմակերպությունների, որի նպատակներն էլ կայանում հենց երիտասարդների մեջ հայրենասիրություն սերմանելու, բնականաբար մեծ սիրով համագործակցում ենք, բայց ինչ վերաբերում է քաղաքական ուժերին, միանշանակ նշեմ, որ ոչ, որովհետև մենք մեր անունը արդեն իսկ նշում է երիտասարդական հասարակական քաղաքական ուղղվածություն կամ կախվածություն չունի։ Միանշանակ ոչ։ Մինչև հունվար այդ է, պարզ։ Նոր հունվարում միացա Արտուրին։
Այսինքն քեզ համար դա կարևոր նախապայման էր։ Այո, ճիշտ է։ Իսկ ինչ է, դա դժվար էր պարզելու համար, որ այդքան երկար տևեց։ Ավելի լավ է ուզում համոզվեի, մի քիչ ավելի լավ ուզում, ուզում եի տեսնել հենց ոնց որ սկսելա, այնպես էլ կշարունակվի, ոնց որ սկսվելա, ինչ ուղիներով կփոփոխվի, ինչ ուղություններով կշարժվեն, քանի մասի կբաժանվի, տեսա որ չէ, առաջ Արցախը միասնական է։ Ես էլ միջև այդ ուշաժում միայն առաջ, ազախ մանավանդ հետ չկա։ Ես էլ Մարդուր Հայրապետյանի ընկեր, ասեցի լավ, քանի որ Արտուր Հայրապետյանը ոչ մեկին չի առաջարկում գրանցվելու համար, ես առաջարկեցի։ Հա, այդ իմ սկզբունքներից է, որ ոչ մեկին չառաջարկեմ կազմակերպությունում գրանցվել, իհարկե շատ ուրախ եմ, ովքեր որ անդամակցում են եւ շնորհակալ եմ, որ մի հեսին մենք ուժենք, բայց այդ իմ սկզբունքներից մեկն է, իսկ Արսենի առաջին սկզբունքներ հենց դա էր, ու այդքան ժամանակ լինելով իմ ընկերը, թեկուզ նրա կարիք շատ ուների, բայց չի անդամակրվել իր ակտիվ գործունեությունը չերսաբերում։ Չէ, ոչ թե կասկածելով, այլ ուղղակի, գիտեք, միանգամից նման քայլ նախաձեռնելը, նման կազմակերպություն ստեղծելը նամանավանդ իմ տարիքում մի քիչ դժվար էր, ու Արսենը իհարկե ամեն ձև օգնում էր, բայց իր սկզբունքը պահպանելով եկավ արդեն լիարժեք անդամակրվեց ու կազմակերպության անդամ դարավ այն ժամանակ, որ արդեն ինքը իր համար միանշանակ պարզելով, որ քաղաքական ուժերի հետ չեն կառնչվում ու նպատակը դրված էր։ Այ այսօր մեր կազմակերպությունների, մեր երիտասարդների մի մասը քաղաքական հայացքներ է հետապնդում, մի մասն էլ առանձնանում է քաղաքացիական պարտքի զգացմով, ինքնուրույնության, ազատության ձգտող եւ այլն եւ այլն, իրապական կերտելու ավելի ճիշտ պատրաստակամությամբ։ Փաստորեն ձեր նպատակը, ձեր սկզբունքը հենց այս վերջինն է, այո։ Դեր դրա մասին խոսելն ինձ թվում է դեր շատ վաղ է, ժամանակը ցույց կտա, բայց տվյալ պարագայում ևս մեկ անգամ շեշտեմ, որ իհարկե մտածում եք, որ դեռևս պետք է ճանապարհ անցնի կազմակերպությունը, որպեսզի քաղաքական հայացքներ հետապնդի, թե ավարտին կասնեմ միտքս, ոչ թե սպասում եմ, որպեսզի կազմակերպությունը ել ավելի կայունանա, ել ավելի բարգավաճեք, մենք արդեն իսկ կայուն ենք, հենց առաջին ստեղծված օրվանից կայուն ենք, բարի Աստծո, որը ցոր բարգավաճում ենք, բայց մեր խնդիրը դա չի, որովհետև ես ուզում եմ մեջբերում բերեմ, ինչպես մեր մեծ ընկերագին Նիշդերն էր նշել, մենք հայերս իրավունք չունենք կուսակցականալ, որովհետև մենք շատ փոքր ազգ ենք։ Այդ իսկ պատճառով ես չեմ ուզում հիմա այն քաղաքական հայացքներս ուղղեմ, բացահայտեմ, դեպի ապագան նետեմ եւ այլ եւ այլ, ես եւ իմ համախոհները, իմ ընկերները, մեր կազմակերպությունը, մենք փորձում ենք մեր հասարակական փոքրիկ քայլերով լրացնենք այն բացը, հասարակական կազմակերպությունների առաջին խնդիրներից մեկն է, հենց կայանում է դա, այն բացը, որ պետությունը չի հասցնում, այսինքն ես հասարակական խավի հետ այդ նման միջոցառումներ կազմակերպելով փորձենք հասարակությանը մեր գործերով բացատրենք, որ չի կարելի մեր հայրենիքը կեղտոտել, չի կարելի մեր հայրենիքի մասին խոսելուց անտարբեր անցնել։ Ես ինքս նկատել եմ, որ ձեր կողմից իրականացված իրականացվող ծրագրերի կատարման ընթացքում ձեր մտավոր ներուժն ուղում եք հրատապ, առավել հրատապ խնդիրների լուծմանը։ Այո, դրանցից քիչ առաջ նշեցինք բարեգործական համերգների, որից ստացված հասույթը, այո, իրականացնում եք Էդվարդ Արզումանյանի վիրահատման համար։ Ես մի փոքր կներկայացնեմ Էդվարդ Արզումանյանը, արդեն 6 տարեկան է, ինքը ծնվել է առանց գերակրափողի, Պիշևոտ, ու վիրահատությունը դեռ չի եղել, հենց Էդվարդ Արզումանյան երևի բոլորին է հետաքրքրել այդ հարցը, որովհետև կան դեպքեր, որ համատական Էդվարդ Արզումանյանի վիրահատության գումարին քիչ գումարով կյանք է փրկվում, բայց այս քիչ գումարը չունեն։ Էդվարդ Արզումանյանին մենք պատահական հանդիպելով այդ գործը սկսել ենք, գիտակցելով, որ շատ մեծ է, ու այն հույսով, եթե հաղթենք, միգուցե կարանք ինչ-որ մի բան պահանջենք նման երեխաներին օգնելու համար, եթե ամենամեծը մենք հաղթենք, ներկապահին դրանից մեծ վիրահատություն արվում է սրտի արատի։ Մի հատ հանգամանք էլ հաշվի առնենք, մենք մեր այդ բարեգործական համերգով
ոչ թե փորձել ենք կամ շահունակական բնույթ կողամերգներով, ոչ թե փորձելու ենք այդ մեծ գումարը լարացնենք, ինչպես Վարսը նշել, այլ մենք փորձում ենք մեր այնակիցներին կոչանենք նամանդանց, ովքեր որ հնարավորություն են, որ մենք չեղածից կարողանում ենք ինչ-որ մի բան տալ։ Ու խնդրում ենք նրանք, ովքեր որ ունեն, իրենք ունեցածից տան, որովհետև մի հատ սկզբունք կա, որը որ առաջնորդվում ենք ու իր արդյունքին ենք ասել, ասացված կա, այսպես ասած, ասում եմ, մարդ, եթե ցանկություն է լինում, հնարավորություն է փնտրում, եթե ցանկություն չլինում, պատճառներ է փնտրում, այնպես որ եթե ցանկություն լինի, բոլորս էլ կարող ենք հնարավորություններ գտնել։ Այլ է լինել կուսակցական մարմին, այլ է միավորել երիտասարդներին, այդ ձեր գործունեությունը չի կրում զուտ կուսակցական գաղափարախոսություն, այ արդյոք համագործակցում եք պետական իշխանական մարմինների հետ։ Համագործակցում եմ Արևիկ Պետրոսյանի հետ, որը որ մեր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր է, բայց Արևիկ Պետրոսյանի հետ մենք ոչ թե համագործակցում ենք որպես, օրինակ ես, որպես ոչ թե հասարակական կազմակերպության նախագահ և Արևիկ Պետրոսյանը որպես ազգային ժողովի պատգամավոր, այլ մենք ուղղակի մեր գաղափարները իմանալով, մեր կատարածը գնահատելով զուտ հետաքրքրությունից փորձել է շփվել մեր հետ և բարեկամական կապեր է հաստատվել, հիմա ինքը մեզ համար շատ հարազատ մարդ է, մեր կազմակերպության համար, և ես ուզում եմ նշել մի անհատի անուն, որը որ մեր կազմակերպության բարգավաճման գործընթացում իր մեծ ներդրում ունի մեր կազմակերպության անդամների, մեր բոլորի կողմից շատ սիրված ու հարգված հարգարժան պարոն Էդուարդ Վերդյանը, շատ մեծ ներդրում է ունեցել ու հիմա էլ մեր կողքին է ու ցանկացած միջոցառում, որը որ մեծ բնույթի է, լայնամասշտաբ է, պարոն Վերդյանը մեծ սիրով նշեմ, որ մեծ սիրով ֆինանսավորում է, որովհետև այնինչ կապված է հայրենասիրության հետ, այդ մարդու հոգու խորքում է, դեպք ա եղել, պարոն Վերդյանի հետ զրուցում եմ, ներկայացել եմ միջոցառումը, որ այսպես-այսպես բնույթի է, այսքան ծախսեր են հարկավոր եւ այլն եւ այլն, բարի ժպիտով ժպտացել է ու հարցրել է Արտուր ջան, այդ շատ քիչ գումարներով ինչպես ես դու պատկերացնում նման մեծ լայնամասշտաբ միջոցառում, միջոցառումը նշեմ ապրիլի 4-ին ներկայացել մեր անհայտ և զոհված ազատամարտիկների մայրերին ուղված ապրիլի 7-ի կապակցությամբ իմ պատկերացրածիցս ավելին է տրամադրել և բավականին մեծ և բավականին լուրջ միջոցառում են կազմակերպել։ Ձեր կազմակերպության անդամների մեջ կան մարդիկ, ովքեր մեկ այլ կազմակերպություններից են տեղափոխվել։ Կան, ասեմ ինչի, որովհետև սկզբունքներից մեկն էլ հենց դա էր, ես նշել եմ, ովքեր որ եկել են հենց ցանկություն են հայտնել անդամագրվելու ու նշել եմ, որ մի ուրիշ կազմակերպությունում էլ են անդամագրված, նշել եմ, որ կոնկրետ ինձ համար էական չի, թե երիտասարդը կրում է առաջ Արցախ կազմակերպության անդամ է, թե մի այլ երիտասարդական հասարակական կազմակերպության անդամ է, ինձ համար էականը նաև, որ այդ մարդը, այդ երիտասարդը այդ միջոցառումներին մասնակցում է և այդ հայրենասիրական ոգով տոգորվում է, համար էականը դա է։ Առանձնակի կարևորություն, ուշադրություն պետք է դարձնել նաև երիտասարդական սեկտորում ներգրավված երիտասարդների մտավոր ներուժի նպատակահարման օգտագործման այդ խնդիրը այս առումով։ Նշեմ, որ երիտասարդական հասարակական կազմակերպությունը ցանկացած ունի իր կանոնադրությունը պետական ռեգիստրին սահմանված կարգին համապատասխան, և այդ իսկ պատճառով մենք իրավունք չունենք որևիցե մի անհատի, ասենք գիտես, քո մտածելակերպը, քո ինտելեկտը չի համապատասխանում, շատ ներողություն, և դու իրավունք չունես անդամագրվել մեր կազմակերպությունում, ընդհակառակը մեր խնդիրներից մեկն էլ հենց կայանում է դրանում, որ այն երիտասարդները, ովքեր որ ուրիշ աշխարհայացքներ ունեն, փորձենք ընդգրկելով մեր շարքերը ժամանակի ընթացքում, նա արդեն ինքնիստիկյան
պիտի սովորի, մենք հետակնկալիքներ ենք նա անամալարը մեր շարքերը, որ նա ժամանակի ընթացքում արդեն 14 տարբերի ու սկսի արդեն մտածել այս ուղությամբ, իհարկե հայրենասիրության ուղությամբ։ Իսկ ինչ եք կարծում, ժամանակի ընթացքում կփոխվեն ձեր գործունեության ոլորտները։ Մեր սկզբունքները մեկն են, մենք օրեցօր բարգավաճում ենք, ինչպես մեր անունը առաջ Արցախ, մեր անվանը համահունջ, մեր անվանը Վայել, մենք առաջ ենք գնում հենց նրա շնորհիվ, որ մենք ունենք սկզբունքներ եւ դրանից չենք շեղվում։ Իսկ ձեր հարցին այս, այսինքն պահպանելով այդ պահպանելով միանշանակ հնարավոր է Աստծո կամոք մեր գործունեության ծավալները ավելի լայնան մասշտաբ դարձնենք, ավելի մեծ միջոցառումներ կազմակերպենք, բայց որ մեր սկզբունքներից չենք շեղվելու, այդ միանշանակ։ Ինչ հարգելի հյուրեր, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար, շարունակեք նույն ոգով իրականացրել մի շարք ծրագրեր, առաջ գնացեք, առաջ արցախցիներ, առաջ տեմպերով, շնորհակալություն ձեզ մեր հրավերն ընդունելու համար, շնորհակալություն հայտնենք նաև մեր նկարահանումներին աջակցելու համար, մեր գործընկերոջը Viaggio ռեստորանային համալիրին, Ազատ Անկյուններ եթերում կհանդիպենք։